Ողջույն։ Ամեն անգամ, երբ պետք է մամուլի ասուլիս տա Նիկոլ Փաշինյանը, Facebook-ով ես ու իմ գոհեկաները նամակներ ենք ստանում քաղաքացիներից, թե մեր անունից այս հարցերը բարձրացրեք։ Ասուլիսից հետո սկսում են դժգոհություններ, թե լրագրողները այս հարցերը չտվեցին, այս հարցերը կիսատ տվեցին կամ սխալ։ Իր ասուլիսին մեր լրատվամիջոցը հրավեր չի ստանում, առանձնապես չենք էլ անհանգստանում դրանից, որովհետև այնպես չէ, թե բարձրացված հարցերին պատասխանում է մարդավարի։ Բայց հիմա դուք, սիրելի ժողովուրդ, ունեք հնարավորություն անձամբ հարցեր ուղղելու նրան։ Իհարկե վստահ չեմ, որ կպատասխանի ձեր հարցերին։ Չի ընտրի նրանք, որոնց նախապես պատրաստվել է, որոնք հնարավորություն են տալիս խոսելու իբր թե գոյություն ունեցող ժողովրդավարությունից, աննախադեպ աճերից, նախկիններից եւ այլն։ Բայց միևնույն է, հարց տալ պետք է, քանի որ անձամբ ծանոթանալու է դրանց ու կիմանա իր մասին համատարած ինչ գնահատական կա։ Չնայած դա էլ վստահ եմ գիտի։ Անկեղծ Նիկոլին որևէ հարց չունեմ, իր հետ կապված ամեն ինչ ինձ պարզ է։ Բայց իրեն հավատացած ժողովուրդը լիքը հարցեր ունի, որոնց մի մասը կհնչեցնեմ, ու դրանք հռետորական են։ Այն հերոսը, որը քո կոչով գնաց, զոհվեց, ես իր փոխարեն հարց եմ տալիս։ Ասացիր, արի գնա, մեր նոր սարդարապատին մասնակցիր։ Գնաց, զոհվեց։ Հետո ասացիր, կարող է իր չզոհվել, ու նույն արդյունքը կլիներ, բայց զոհվեցիր, որ ինձ դավաճան չասեմ։ Հետո Երաբլուրում գերեզմանի մոտից միլիցեքը քարշ տալով հերոսների ծնողներին տարան։ Հերոսները զոհվեցին, որ իրենց մայրերը չնվաստանան։ Բայց պարզվում է զոհվել են, որ Նիկոլի ցուցումով որդու գերեզմանի մոտից մորը քարշ տալով տանեն։ Նիկոլի օրոք մի քանի պատերազմներից ու սահմանային բախումներից զոհված շուրջ 6000-ի անունից հարց եմ տալիս։ Գիշերը ո՞նց ես քնում։ Քեզ երազում ովքեր են այցելում։ Քնած տեղը շատ ես գոռում։ Կարող ես մի օր պատմես, բացատրես իմանան Կաշոտիկին ո՞նց հանեցիր պատերազմի դաշտից։ Քանի տղու կյանքի գնով, թե մենակ քո կիններ հերոսացին։ 2020 թվականի գարնանը Երևանում իր տանը ինքնասպան եղավ մի պարկեշտ մարդ։ Անունը չեմ տալիս։ Ակամա դարձել էր վթարի հեղինակ, ճահել աղջիկեր զոհվել, հոգեկանը խառնվել էր իրար, որ իր պատճառով զոհ կա։ Չկարողացավ ապրել։ Հիմա քո պատճառով համ ճահել աղջիկա զոհվել իր երեխայի հետ, քո պատճառով քո կոչով էլ արդեն 6000-ից ավելի մարդ է զոհվել։ Դու այդ բարոյականությունը ունես թե չունես։ Թոշակառուի անունից կհարցնեի. պետության պարտքը մեծացրել ես 5 տարում ավելի քան 5 միլիարդ դոլարով, բայց ես ապրում եմ ավելի վատ, քան ապրում էի մինչև քո գալը։ Ինչ ես արել այդ փողերը, ում ջեբնա գնացել, ում են հարստացրել։ 6 միլիարդեր քեզ ազժամբյոնից ճղում էիր, հիմա 11 միլիարդ դոլար է։ Սաղս հիշում էինք, որ քպականներդ լենինականից գալիս էիք, որդ ինչ տեսքու քաշուն էր։ Սաղիդ քաշը երապատկվելա, դրամապանակը հազարապատկվելա։ Իմ շրջապատում ընդամենը 2 հոգիա 5 տարվա մեջ տուն առել, այն էլ դրսի կամպանիայում են աշխատում։ Իսկ ձեզնից չկա մարդ, որ տուն չի առել։ Հիմա դու մեր համար ես եկել, թե ձեր համար։ ՀՀ քաղաքացուն հետաքրքրում է, թե երբ է Հայաստանի հակակոռուպցիոն կոմիտեն սկսելու ուսումնասիրել ԿՊԱԿ-ների, ԿՊԱԿ-ան դարձած նախկինների ու անձամբ Նիկոլ Փաշինյանի հարստացման եւ ապօրինի հարստացման դրվագները։ Քանի ԿՊԱԿ-անի է ստուգում, թե որ դարձան զերոնցից էլ պրծ։ Կամ ասում է, իր պետք է դղյակները վերադարձվեն ժողովրդին։ Մոնումենտի հայտնի դղյակը, Golden Palace-ը ժողովրդին վերադարձավ, թե քո մերձավոր օլիգարխին։ Կարող ա պատմես մի քիչ։ Օլիգարխիայի դեմ էր ոնց որ պայքարում։ 2020 թվականին էլ հպարտանում էր, որ ոչ մի մեծահարուստ падգամավոր չկա իշխող խմբի կազմում։ Իսկ հիմա խնամի ծանոթ բարեկամ համակարգին դեմ էր։ Հիմա կարող ես մի քպական պաշտոնյայի անուն տալ, որի ընտանիքում մենակ ինքնապաշտոնյա։ Ընտանիքով, ազգուտակով, տոհմածառով պաշտոնյային քեզնից սկսած։ Ու ոչ միայն պաշտոնյային, պարզվում է նաև հաջողակ բիզնեսմեն։ Ասֆալտի գործը անում եք, պետական մատակարարումներն անում եք, գնումները դուք եք շահում, այսինչ քպական պաշտոնյայի կինը հանք է բացել, այնինչի աղբերը հանք է բացել, շինարարական բիզնես է սկսել, ռեստորան է բացել, սաղ երկրով մեկ դուք եք։ Հազարավոր բիզնեսներ սննկանում են, ձերը ծաղկում են։
օրենքի գերիշխանությունից էիր խոսում։ Օլիգարխ դեպուտատի տախբերը մարտախփում մնում անպատիժ։ Այն մյուս մեծահարուստ դեպուտատի տղան մարդկանց վրա դանակակաշում մնում անպատիժ։ Այն մյուս դեպուտատի տղեն անընդհատ ծեծկրտուքի ու ավարիաների մեջ է։ Մարզպետի տղան սպանության փորձանում մնում անպատիժ։ Քաղաքապետերը դաժե մասսայական կրակոցներ են անում։ Նախարարի տախբերը քաղաքապետը պարեկների են ծեծում։ Ոչ մի բան, ուրիշների գլխին սարկում եք ոստիկանի ծեծելու մեղադրանքով։ Մարզպետը գյուղապետի ծեծում ու այսպես հարյուրավոր դեպքեր։ Բա լավ, բա այդ օրենքի գերակայության մասին մի քիչ կպատմես, ի՞նչ ձևի բան է դա։ Ուտելու է, հագնելու է, վազի մեջ դնելու է, ի՞նչ է դա։ Վերջին 3 տարվա մեջ, որ հաշվեմ, թե քանի հարկ եք բարձրացրել, քանի տուրք եք բարձրացրել ու տեսականին ավելացրել ու քանի տուգանք եք սահմանել, սարսափելի է։ Այս սպանդանոցի համար, այս շինթույլտվության համար, բնականի վարձավճարի համար, փողոցային առևտրի համար, գույքահարկ, որն էլ խոստանում եք չեղարկել, ավելի ամրապնդեցիք։ 2020 թվականի սեպտեմբերին, պատերազմից 2 օր առաջ, ՄԱԿ-ում հայտնում էիր, հայտարարում էիր, թե Ադրբեջանի ռազմական գերազանցության մասին առասպել հոդսե ցնդված։ Կասես, այդ ինչ հնարք գործադրեցիր հանկարծ, այդ ինչքան չարչարվեցիր, որ այդ հոդս ցնդածներին կապիտուլյացիա ստորագրեցիր։ Ոնց հաջողացիր, որ պատերազմից 2 օր առաջ ասում էիր, մեր բանակը ամենաուժեղն է տարածաշրջանում, բայց այդ ելույթից 46 օր հետո տարար պարտության։ 2018 թվականի հեղափոխությունից 2 ամիս առաջ հեգնում էիր, ասում էիր՝ «Միսը թանկա սող կերեք, խոզի միսը թանկա կանաչ սող կերեք, սխտոր կերեք»։ Հիմա այդ սաղ ավելի է թանկ, փոխարինիչներն էլ ինչ ուտեն, ասում էիր՝ «Բենզինը թանկա, բրթեք ձեր ավտոները»։ Հիմա այդ քո ասած գնից համարյա կրկնակի է թանկ, կարող է մարդ ղրկես բրթենք ավտոները։ 2018-ին միտինգ էիր անում գնաճի դեմ, հիմա էլ չես ուզում։ Ասում էիր՝ վստահ եղեք, որ պետբյուջեի ամեն կոպեկը խնամքով ծախսվում է։ 2 օր առաջ անիմաստ ծախսերի բազմաթիվ օրինակներ բերեցի։ Բա պատասխան ով է տալու։ 60 միլիոն դրամով կամրջի վրա լույս փռելը, 5 միլիոն դոլարով տոնածար ջան տոնածար երկելը համարում ես խնամքով ծախս։ Գերիների անունից հարց կտայի։ Ասում էիր՝ 1-2 ամիս էլ թող մեզ ներեն մեր գերիները, տուն կգան։ Արդեն 3 տարի սպասում ենք այդ 2 ամսվան։ Բա երբ է լրանալու, քո այդ 2 ամիսը որ կալենդարով ես հաշվում, որ ժամային գոտով ես հաշվում։ Ծնողները ամեն օր խապված են, վախենում են միտինգ անել, իրենց տղերքը բանտում են։ Դու որտեղ ես, ինչ վայրկների մեջ ես, քո կոչով գնացել են, գերի են ընկել, հերիք չէ, Բաքվի բանտերում պայքարեն քո իշխանության երկարաձգման համար։ Կարճ ասած, մեր խափված ժողովուրդը նման շատ հարցեր կարող են տալ ու պետք է տան։ Կարևոր է, որ այս հարցերը Նիկոլին հնչեն ամեն քայլափոխի։ Իհարկե, անկեղծ ազնիվ երբեք չի պատասխանի, տեսականորեն կարող է պատասխան հնչել, բայց էլի վրացնել է։ Բայց պետք է ժողովուրդը իր հարցն ու դիրքորոշումը արտահայտի։